ArmLur-ի խմբագրությունը ահազանգել Երևանի բնակիչ Մարինե Համբարձումյանը, որը Դավթաշեն վարչական շրջանի Ձոր 1 թաղամասում գտնվող իր առանձնատունն ամիսներ առաջ վարձակալության է հանձնել, սակայն պայմանագիրը լրանալուց եւ այն սղելուց հետո վարձակալին չի կարողանում հանել տանից։ Բնակչուհին ArmLur-ին պատմել է, որ այդ տարածքում այժմ գործունեություն է ծավալում Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Կարեն Կարապետյանի նախկին խորհրդական Մհեր Տերտերյանը։ Տվել ենք վարձով տունը, ժամկետը լրացել է փետրվարի 28-ին, մարտին արդեն դարձել է անժամկետ, ուզեցել ենք վերակնքենք պայմանագիրը, ինքը չի համաձայնվել վերակնքել, ասում է դարձել է անժամկետ, ես ինչքան ուզեմ կմնամ ու վարձը չի տալիս, արդեն 6 ամիս է, չի տվել վարձը և նա պատճառաբանում է, որ ես իրեն չեմ կարող այստեղից հանել, մենք հանեցինք, իրենց ծանուցեցինք 3 ամիս առաջ և կադաստրով արդեն մեր պայմանագիրը չեղարկված է, ինքը ՍՊՀ-ի է։ Սա խնդիրներից մեկն է, միայն պարզվում է Դավթաշեն վարչական շրջանի բնակելի թաղամասում Մհեր Տերտերյանի ընկերությունը զբաղված է զենքի արտադրությամբ։ Ասում են ԱԾ-ից հսկվող տարածք է, սա պետության կողմից, պաշտպանության նախարարության կողմից հսկվող տարածք է, այստեղ զենք կա, ես չեմ կարող այդ զենքը հանել այստեղից, մենք այսօր ստիպված արդեն եկանք բոլորով, լույսերը անջատել ենք, հա ասեմ էլ, որ լույսերը անջատել ենք, մի կերպ չենք կարողանում, որտեղ իրանք էլի իրանց իրավաբանը, լիքը բողոքներ, դիմումներ, որ զենք կա, չենք կարա այս զենքը հանենք, այդպես, ինքը ասում է, որ ես չեմ կարող իրեն հանել, իմ ուզածը չի լինելու, իրա ուզածնա լինելու, ինքը մնալու է, վարձ չի տալու ինչքան ուզի, որտեղ զենք կա, այդ զենքը չի կարա ինքը հանի այդեղից։ Իհարկե, այս իրավիճակում նա գնահատելի և գովելի աշխատանք է իրականացնում, սակայն այդ ամենը պետք է իրականացնել անվտանգության կանոնները պահելով, ի վերջո, մեր աչքի առջև ունենք Սուրմալու առևտրի կենտրոնի հուշկու պայթյունի դեպքը։ Իհարկե, առանձնատան սեփականատեր Մարինե Համբարձումյանը դիմել է իրավապահ մարմիններին, սակայն վերջիններս չեն կարողանում ազատել քաղաքացու բնակարանը։ Մինչդեռ քաղաքացու բնակարանը ազատել է ուղիղ ոստիկանության անմիջական գործառույթն է, խախտվում է մարդու սեփականության իրավունքը։ Եկանք ստեղ կանչեցինք այնից, կանչեցինք ոստիկանությունից, ոստիկանությունը քանի որ վտարման ակտ չկարողացավ իրականացնի, մենք արեցինք, կանչեցինք իրանց ուրիշ կարգով էլի ոստիկաններին կանչեցինք, որպեսզի գան, որպես չգիտեմ, մեզ օգնեն, որ ազատենք, քանի որ ծանուցված չեն եղել, 2 օր հետո նոր ծանուցված են լինելու, կարանք 2 օր հետո գանք մի հանտել, ոստիկանությունը ոչ իման չկարողացավ անել, այնին կանչեցինք, որպիսի գան այդ զենքը հանեն, զենք զինամթերքը չկարողացավ այնը անի, զանգել ենք ԱԱԾ-ին։ Ինչ պատճառաբանեց այնը։ Չգիտեմ, ասցին չենք հանելու, 2 ժամ սապյորական խումբ կանչեցինք, որ պիտի գային դուրը բացեին, հանեին այդ զենքը, եկավ Մհեր Տերտերյանը, չգիտեմ ինչ խոսեց, ինչ արեց, ես չգիտեմ էլ իրավաբաններն վերևում, ու թողեցին գնացին այնի աշխատողները, ասցին մենք չենք կարող անել ոչ մի բան։ Առավել ևս գլխավոր հարցերից մեկն է, թե ի վերջո բնակարանում զենքի արտադրությունը օրինական է, թե ոչ։ Եթե այն անօրինական է, ապա մենք գործ ունենք քրեական օրենսգրքի հետ և հարցերը պետք է կարգավորվեն այդ կոնտեքստում։ Իսկ եթե օրինական է և ուրիշի բնակարանում նրան զենք արտադրելու լիցենզիա են տվել, ապա խիստ մտահոգիչ է։ Բնակարանի հարևանները ամեն օր կարող են դառնալ Սուրմալու առևտրի կենտրոնի նման հզոր պայթյունի առնվազն տուժող, իսկ լիցենզիա տրամադրողը թերևս պետք է երկար բացատրի, ինքը կապրել Դավթաշենի Ձոր 1 թաղամասում, իմանալով, որ զենք զինամթերք է կուտակված հարևանին ուղում և տարբեր սենյակներում։